Իսկապես շատ զարմանալի է, լուռ է մամուլը, ոչ մի բան չի նկատում։ Այդ ինչի՞ չեք նկատում, հետաքրքիր է։ Ի՞նչն է ազդում ձեր տեսողության վրա եւ լսողության վրա, հետաքրքիր է։ Եթե կարիք կա առողջության ապահովագրության համակարգը, հույս ունեմ, շահառու եք եւ կարող եք ձեր տեսողությամբ եւ լսողությամբ առնվազն check-up անել։ Դե այդ դեպքում հարցերը ավելի են թանձրանում, բա այդ ինչի՞ չեք նկատում, այդ ինչի՞ չեք լսում։ Ահա, հենց այդ եմ ասում, դուք ուրիշ բան եք տեսնում։ Ուրիշ Դուք վարդագույն աչքերով եք ձեր արածներին նայում, հա, քաղաքացու աչքերով նայեք։ Հարգելի գործընկերներ, ընդամենը 15 րոպե մնացել մինչ ավարտը եւ 6-ից ավելի գործընկերներ ունենք։ Սա նշանակում է, որ որոշների հարցերը չեն հնչում, որովհետև մյուսները կարգը չեն պահում։ Ես ներողություն եմ խնդրում այդ լրագրողներից, հաջորդ հարցը Բայց արագացնենք։ Հարցը մնաց։ Կարող եք դուք էլ կարճ պատասխանել։ 14 րոպե ունենք, որից հետո պետք է ավարտենք։ Հարցին էլ որ խնդրեմ Ժողովրդի հարցը կպատասխանեք, որ ո՞րն է։ հավատարմագրումից զրկել են որպես լրագրող։ Դե ես կարծում եմ, եթե զրկել են, դրա համար հիմքեր կան։ Ի վերջո դա բանի հարց չի, դա իրավական գործընթաց է, եթե իրավական հիմքեր չլինեին, չէին անում։